ծանր եւ երկարատև հիվանդությունից հետո 74 տարեկան հասակում կյանքից հեռացել է ազգային ժողովի նախկին նախագահ Գալուստ Սահակյանը։ Գալուստ Սահակյանը Հայաստանի ամենակոլորիտային քաղաքական գործիչներից էր։ Նա 1995-ից 2012 թվականներին եղել է ազգային ժողովի պատգամավոր։ 2014 թվականի ապրիլի 29-ին ձայների 101 կողմ 3 դեմ հարաբերակցությամբ ընտրվել է Հայաստանի ազգային ժողովի նախագահ։ Սահակյանը եղել է հանրապետական կուսակցության գործադիր մարմնի եւ հանրապետական կուսակցության խորհրդի անդամ, ապա նախագահի տեղակալ։ 2019 թվականից դադարել է զբաղվել քաղաքականությամբ։